Armaviri marzi Argavand Gyughum այս տարի 50%-ով քիչ բերք են կանխատեսում։ Վնասվել են անգամ այգեթաղ արված խաղողի վազերը։ Մոտ 50%-ով ավել, 60 չդահարվել է։ Հիմա այստեղ ինքը բացվել է, չէ, ինքը ունի։ Մենք չգիտենք այս շվերը կտա բերք թե չէ, բայց արդեն այստեղ չկա։ Նույն թաղվածն է, ինքը նույն ձևի կատարվել այգեթաղ, բայց չկա հիմա։ Ցրտի պատճառով չի բացվել, ինքը տակը սև է։ Ես տակը ինքը սև է, որովհետև չունի ինքը հնարավորություն, ինքը ցուրտը սառուցի հետևանքով քարացել է, բայց նեխած մոտավոր ձևի 50% մյուս տարի, անցած տարվա համեմատ 50% բերքատվություն։ Նույնը կարամ ասեմ խնձորի, նույնը կարամ ասեմ տանձի և ծիրանի վերաբերյալ։ Խաղ ենք տնգև այգի ունենք, ցրտահարվիրա, շատը կտրեր ենք։ Գյուղացիները վնաս են կրել նաև այն պատճառով, որ չի մղվել արդյունավետ պայքար կրծողների դեմ։ Ճիշտ է, գյուղապետարանում կրծողների համար թույնը բերել են, բայց ոչ մեկը չի տարել օգտագործել, կրծողները շատ են վնասել մեր խաղողի այգիները։ Սակավ բերքի հետևանքով այս տարի գյուղացիների վարկային բեռն էլ ավելի կծանրանա։ Վարկեր ենք վերցնում, որ հողագործությամբ զբաղվենք, բայց չի ստացվում բերքի, տարին անհաջող է լինում, բերքը լավ չի լինում, կարկուտ անձրև քամի սաղ փչացնում է, տոկոսները մնում է, փոխհատուցումներն էլ աստված գիտի թե ուր են հասնում, մեզ չեն հասնում։ Անցած տարվա համար էլ կարկտահարության ոչ մի փոխհատուցում չենք տեսել, զատահարության ոչ մի փոխհատուցում չենք տեսել, չգիտեմ ինչ համտազմ կառավարությունը, գյուղնախարարությունը, մենակ ընդ նստած խոսում եմ, որ այսքան տոկոս բերք են ստացել։ Չեմ կարող ասել, թե այս տարի ոնց կլինի, եթե 5 տարի պետությունը կարողանա ջուացուն ապահովի պարատանութով, թունաքիմիկատներով, որ ջուացին ոտի կանգնի, նոր նրանց հետո կարողանա իրանց վերցած վարքերն ու պարտերը դուրս կա փակետ պարտերը։ Այդ ջուացու վիճակն է, ծառապտուղը ցրտահարվեց, ագիները ցրտահարվեց։ Հակակարկտային կայանները ըստ գյուղացիների գործի են դրվում ուշացումով։ Հետո կարկուտը խփելուց հետո նոր սկսում են պուշկեկը կրակել։ Կարկուտը խփում պուշկեն հենց կողսը։ Արգավանցիներն ասում են, անհրաժեշտ է երկարատև պետական աջակցություն, որպեսզի կարողանան ուշքի գալ բնության հարվածներից և ոտքի կանգնել։